Նոր տեխնոլոգիաների ոլորտում նոր խոսք ունեցողներին կառավարությունը պատրաստ է աջակցել։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հայտարարել է դրամաշնորհների մրցույթ՝ գաղափարից մինչև բիզնես։ Ընդհանուր ֆոնդը 600 միլիոն դրամ է։ Սա մի փոքր ներդրում է, որը կաջակցի ինչ-որ նոր սերմեր դնելու, որը հետագայում մենք փորձենք բարենպաստ պայմաններում աճացնել ու դարձնել մեծ անտառ։ 5 միլիոն, 10 միլիոն և 20 միլիոն դրամ դրամաշնորհային ֆոնդը բաշխվելու է 3 բաղադրիչով։ Դրանք թիրախավորում են պրոդուկտի զարգացման շղթայի առանձին փուլեր։ Առաջին նորարարական բաղադրիչը, որով տրամադրվում է մինչև 5 միլիոն դրամ դրամաշնորհային գումար, նախատեսված է գաղափարի փուլում գտնվող ստարտափերին աջակցության համար, հեռանկարային բաղադրիչը, որով տրամադրվում է մինչև 10 միլիոն դրամ դրամաշնորհային գումար, նախատեսված է պրոտոտիպի փուլում գտնվող ստարտափերին աջակցելու համար, իսկ վերջին բեկումնային բաղադրիչը արդեն նախատեսված է շուկայում գործող և որոշակի մասնաբաժին ունեցող ընկերություններին։ Նախնական հաշվարկներով ֆինանսավորվելու են 30 նոր առերական, 20 հեռանկարային և 10 բեկումնային նախագիծ։ Դրամաշնորի չափը և քանակները կարող են փոխվել կախված ստացված հայտերի քանակից, գնահատման արդյունքներից։ Փաթեթներն ուսումնասիրելու են մասնագիտական խմբերը։ Յուրաքանչյուր բաղադրիչն ունի իր մրցութային հանձնաժողովը, որը բաղկացած է ոլորտի ներկայացուցիչներից, որոնք հեղինակավոր տեխնոլոգիական ընկերությունների ներկայացուցիչներ են, նաև նախարարության ներկայացուցիչներ կան գնահատման հանձնաժողովում։ Ներկայացված հայտերը գնահատելու են երկու փուլով, նախ դրանք անցնելու են մրցութային հանձնաժողովներով, ապա մասնակիցները հանդես են գալու իրենց առաջարկներով, համոզելու, որ հենց իրենց գաղափարն է ամենաիրատեսականն ու աշխարհը փոխող բիզնեսը։ Ինդուստրիալ IoT-ն է, տվյալագիտությունն է, տեզերական գիտությունն է, դուք ոչ կանեի ավելի համարձակ մտքերով, ավելի համարձակ գաղափարներով ու նաև մեր օտարերկրյա քաղաքացիներին, որոնք բնակվում են օտարերկրյա պետություններում, գալ մասնակցել։ Սա այն դեպքերից է, երբ դրամաշնորին կարող են դիմել նաև ֆիզիկական անձինք, հետագայում արդեն հաղթելու պարագայում պաշտավորվում են ընկերություն հիմնել Հայաստանում։ Մրցույթի մասնակցության պայմանները ներկայացված են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կայքում, հայտերն ընդունվում են մինչև հուլիսի 16-ը։